օրի ես հասկանում էի, որ իմ Դուբայ գնալու հավանականությունը գնալով քչանում էր, ու պատճառը մեր ջոկատի երեխաների անտարբերությունն էր մրցումների նկատմամբ։ Ու ես որոշեցի բոլորին հավաքել ու վճռական ժողով անցկացնել։ Վերջ, բոլորս հավաքվեցին, մնաց ընկեր Անահիտը գա։ Ընկեր Անահիտը չի գալու։ Այս ժողովին ես եմ ձեզ հրավիրել։ Երեխեք, սենց չի կարա շարունակվի։ Այս տեմպերով մենք կյանքում չեմպիոն չենք դառնա։ Երեք ջան, եթե տեմպերը դուրս չի գալի, կարանք փոխենք։ Կարանք ընդհանրապես ռիթմը փոխենք։ 6-8 կուզես։ Լավ է 6-8-ը։ Հա, շատ լավ է։ Հովազները Յաշիկ նստան Դուբայ գնացին։ Արծիվներն ու առյուծները մանթո մնացին։ Լա։ Սակո։ Այդ դրիկները տանջատի։ Ես հիմա ավելի լուրջ եմ, քան երբևէ։ Ու ես ձեզ զգուշացնում եմ, եթե որևէ մեկի պատճառով մենք էլի միավոր ենք կորցրել, ես կկորցնեմ բանականությունս ու դուք արդեն կփոշմանեք։ Սրան էլ փառքը տարավ։ Այսինքն դե Էրիկին բոլորը ճամբարում սիրում են, մեծարում, ու ինքը մտածում է, եթե ես անգամ էլ չեմպիոն չդառնա, իրա փառքը կմարի, կամ էլ Դուբայի մեռածա։ Հա դե բավանց, իբր քո պորտն էլ Դուբայում են, հա կտրել։ Կարող է տատմերդ էլ Դուբայի շեյխն է։ Երեխեք, ես գիտեմ, որ դուք բոլորդ էլ Էրիկի շատ եք ուզում գնաք Դուբայ։ Ես գիտեմ, ստեղ հաստատ մի բան են չի։ Ախպեր, չնայած որ ես Դուբայում 1000 անգամ եղել եմ, մեկը ես կարծում եմ, որ մենք այս տարի չեմպիոն չենք դառնալու։ Որտեւ ընկեր Անահիտի պես թույլ ջոկատավար ունեցողը կյանքում չի կարա չեմպիոն դառնա։ Հասկացեք էլի։ Եվ ինչու եք այդպես մտածում։ Վայ, կներեք ընկեր Անահիտ, չենք նկատել, որ այստեղ եք։ Հայ ես այնքան փոքր եմ, որ ոչ նկատում եք, ոչ էլ ուզում եք ինձ ժողովի հրավիրեք։ Կներեք ընկեր Անահիտ, բայց ժողովին ձեր ներկա գտնվել այդքան էլ պարտադիր չէր։ Այսինքն ես ոչ մի նշանակություն չունեմ այս ջոկատի համար։ Ընկեր Անահիտ, մենք տենց բան չասեցինք։ Ուղղակի ես մի քիչ ներքին խոհանոցի հետ կապված թեմաներ էր էլի։ Ես ձեր ներքին խոհանոցից չեմ։ Բա որտեղից եմ, Չուլանից եմ։ Ես ինձ երբեք այսքան նվաստացած չէի զգացել։ Շնորհակալություն։ Թող քեզ ասում եմ։ Թող։ Դե հիմա ասեդ ինչ խաղերի մեջ ես ընկել Հրաչի հետ։ Լավա չասեցիր, խոստովանիր որդյակս։ Արսեն, ընկեր Հրաչը քեզ ուղղակի օգտագործում է։ Ու հենց իր ուզածը չանես, քեզ է դեմ տալու, չես հասկանում։ Գիտես ի՞նչն է հետաքրքիր, որ քո ասացի մեջ հումոր չկա, բայց իմ ծիծաղը գալիս է։ Ապեր, դու ինձ նախանձում ես, որտեվ ընկեր Հրաչը ինձ ավելի է սիրում ու հարգում, քան քեզ։ Ուրեմն լսի, կար ժամանակ, որ ես էլ էի իր նման, ու քեզ օգտագործում էի, իսկ հիմա քեզ ուղղակի զգուշացնում եմ։ Այս ճամբարում ես լիքը ընկերներ ունեմ, ու եթե ձեր չեմպիոնության համար իրենց ուզում եք վնասեք, ձեր համար լավ չի լինի։ Ապեր, ալի։ Հերվիս նկատեցի, որ Ռոդենի մտածողը դիրքով ես նստեմ, մտածեցի հաստատ ընկերս այնքան ամտած է ուղեղը տաքացել է։ Պաղ-պաղակ եմ բերել, որ ընկերոջս ուղեղը մի քիչ հովանա, քոթոտ կեր։ Քոթոտ։ Լավա չասցիր փիսիկ։ Ալիկ, քոթոտը քո չեմ, քոթոտը պաղ-պաղակի հետ է։ Փաստորեն ես ապագա պատգամավորը նորից նախընտրական քարոզարշավը է սկսել։ Ոչինչ, Ալիկ, մի նեղվի։ Եթե մենք քո նախընտրական քարոզարշավը լավ սկսենք, Նարեն հաստատ քեզ անտրելու։ Ախպերս ճիշտն ասած ես արդեն հոգնել եմ։ Վայ։ Ամեն տարի տեխնատությունս դնում եմ Նարեն արհամարում է։ Մենա տեխնատությունս կհանեմ, հանգիստ կապրեմ։ Հոգնել եմ այդ սիրո քաղաքականությունից։ Երեխեք բարև։ Որ խնդրեմ մի հատ կնկարեք մեզ։ Հա, տվեք երեխեք ջան։ Մենակ արագ էլի զարատկես նստում է։ Զարատկեն վերջացավ։ Ես է զարատկա չունեմ։ Կուզեք իմ հեռախոսով նկարեմ, հետո ձեզ Instagram-ով կուղարկեմ։ Հա։ Դե հիմա ինձ քո Instagram-ի էջը տուր, որ ուղարկեմ։
Ուղարկեցի։ Մերսի շատ։ Ալիկ։ Ապեր։ Ալիկ։ Ալիկ։ Ես ինչ ասել եմ լուրջ եմ ասել։ Ու այդ ձեր հիմար կատակները ոչ մի բան չեն փոխի։ Այ, կներես։ Ես գիտեի տղերքն են։ Իրան սենյակ դուրը տուկ տալով են մտնում։ Բայց փաստորեն տղերքը չէին։ Տեսնում ես ինչ էր տա սխալ ենթադրություններ անել, երբ չգիտես իրականությունը։ Ես միանգամից հասկացա Անի ակնարկը։ Ու որքան էլ ուզում էի ասել իրականությունը, թե ինչի համար եմ ուզում չեմպիոն դառնալ, ես օրինեցի աշխարհի ամենահիմար սուտը։ Ես ուղղակի մանկուց երազել էի գնայի Դուբայ։ Ու չեմ ուզում որ տղերքի անուշ բավացքից հետո զրկվեմ մանկական երազանքից։ Համաձայն եմ, տպավորիչ էր։ Բայց դու լուրջ մտածում ես, որ ես պիտի հավատամ, որ դու փոքր ժամանակ երազել ես ոչ թե Դիսնեյլենդի, Լեգոլենդի, չգիտեմ Փարիզի կամ Բարսելոնայի մասին, այլ Դուբայի։ Հա ինչ կա որ Դուբայում էլ կարծում լիքը տես տեղեր կան։ Էրիկ, իրականում ինձ չի հետաքրքրում, թե քո ինչին է պետք մեր չեմպիոն դառնալը։ Ուղղակի ուզում եմ իմանաս, որ ես քո հետ եմ։ Բայց ես հավատում եմ, որ մենք կարող ենք չեմպիոն դառնալ։ Բայց երբ համախմբենք։ Այն, որ Անին խելացի էր, ինձ համար նորություն չէր, բայց որ ես նրա հետ խոսելուց կարող էի այսքան շփոթվել, այդ դա արդեն նորություն էր։ Ու ես դեռ չէի էլ հասկանում, լավ նորություն էր, թե վատ։ Լյուդվիգ ջան, այսքանը հերիք, հա? Հա, վատը չի։ Այսինքն վատը չի։ Դե, լավն է էլի ասում եմ։ Հերիքը էլի վայ, հերիքը էլի վայ։ Բայց ինչ ասացի, որ սենց նյարդայնացար։ Լսի, Ժաննա ջան, ես որոշել եմ խնձորներ չուտեմ, իսկ դու ամեն ինչ անում ես, որ ես հետ կանգնեմ այն որոշումից։ Ախր տղամարդ ենք, չի կարելի վայ։ Բնարես Լյուդվիգ ջան, չգիտեի։ Համենայն չի ես որոշել խնձորներ չուտել։ Ստամոքսի հետ կապված խնդիրներ ունես։ Չէ, վզի, հենց փորձեմ խնձոր ուտել, վիզս ցավալու է։ Համելարի ասեն գործի էլի, գնամ այդ գյուղովը զուբեր։ Իսկ այդ գյուղովոն բջնից շատ հեռու է։ Այսինքն հեռու է։ Ընդամենը 3 քայլ։ 1, 2, 3։ 1, 2, էսե 3։ Հա, էսե գյուղովը զուն։ Դժվար է հասկանալը։ Եթե դժվար ես հասկանում, կարես գնաս դժվար հասկացողների դպրոց։ Այ քեզ բան։ Լյուդվիգ ջան, համել ինձ նման առաջարկություն չանես, լավ։ Դու ինձ դրանով վիրավորում ես։ Ես քո իմացած հիմարներից չեմ, եղավ։ Հա, բայց ես Ալիկ, խես նենց անջատված նստե։ Ոնց որ Լուվրի թանգարան մտածել ես, ինչ եկել ենք այդ աղջկա Instagram-ից մտել նկարները հաթաթ նայում ես։ Կուզես մի հատ դիտ հրավիրեմ նկարները մեկնաբանի։ Ինչի՞ չի կարելի նկարներ նայել։ Բան արեն։ Նարեն ինչ։ Կինս է, ընկերուհիս է։ Ինչ եկել ենք ճամբարս ինձ նորմալ չի էլ բարևում։ Ինքը էլ ինձ չի հետաքրքրում։ Փաստորեն հանձնվում ես, հա։ Այդ հանձնվել չի։ Ուղղակի ես իմ կյանքը սկսում եմ նոր էջից։ Նոր բարբերությունից, մի մարդ խորքից։ Ու վերևն էլ գրում եմ՝ Լիլիթ։ Ընկերաջ, այսօր այդ գոռը հարց ու փորձ էր անում։ Ասում էր թե այդ ոնց եք հաղթելու, ինչ եք անելու։ Վերջում են ասա որ դուք անարդար ձևով չեք կանալու հաղթեք։ Շատ վատ մոմենտ ես ասում։ Բայց եթե տենց բան կա, ուրեմն պետք է առաջինը հենց այդ գորին էլ լիկվիդացնենք։ Այսինքն։ Արսեն որ ասում եմ լիկվիդացնենք, դու մի վախեցի։ Ես նկատի ունեմ պետք է նենց անենք, որ այդ երեխեն ինչ տենա, ինչ լսի, ում գնա պատմին ոչ մեկ իրան չհավատա։ Առավել եւս պետք է նենց անենք, որ սաղ մտածեն, որ հենց ինքն էլ էդի անում է սաղ։ Շատ լավ բան եք մտածել ընկերաջ։ Շատ լավ բան այդ Մարտինայի խորովածի համով չիպսեր ստեղծողներն են մտածել, որ առանց կրակ, առանց մաղալ, առանց տանջվել կարաս խորոված ուտես։ Իսկ իմ արածը դասական մուտիլովկա է։
Կամացարա ինչը սականջից թմկա թաղանտը թմբկում։ Արի։ Սերինե, լավն է, չեն հրերախոսդ։ Հա, շատ, բայց սրա մասին պապան պետքա չիմանա։ Հետո ձերքիցս կվերցնի։ Ոնց, ձերքիցս կվերցնի ու կպայի իրան։ Չէ, կվերցնի ու հետ կտա քեզ։ Սերինե։ Գալիս ենք։ Ահա, այս էլ քո պայուսա կլետ ես լավ է։ Ասում էի, չէ, պապայից ձերքից ամեն ինչ գալիս է։ Մերսի շատ Մարտին ջաջաջան, բայց խնդրում եմ ոչ մեկի չասեք, որ ես սարկաստեպով պայուսակ եմ բռնում։ Չեմ ասի բալես, բայց հիշի, որ այս աշխարհում ավելի կարևոր բաներ կա, որոնցից արժի համաչել։ Դե գնացեք խաղալու։ Մարտին ջաջա ես ով է։ Յա։ Մեղայ ասում, մնում էր քեզ ասենք, թե ով այն զանգում կամ նամակ գրում։ Սերինեի մաման է, գնա խաղալու։ Մի ինչա բերում։ Այսօր մի տեսակ ես։ Երիկ ջան, մենք քո ընկերներն ենք։ Եթե ինչ-որ պրոբլեմ ունես, ասա։ Մենք ես հաստատ կհասկանանք։ Ախր տղերք, ինչ ասեմ։ Ես արդեն փորձում եի համարձակություն հավաքել, որպեսզի տղաներին պատմեմ ծնողներիս պատմությունը, սակայն ինձ ընդհատեց Արսենը։ Բարև տղերք ջան, ինչ կա չկա, ոնց եք։ Վարդկեսիկ ջան, աղբորպես յանտուր։ Եկել ես ճաշարանից առաջ ախորժակներս փչացնես։ Լավ տղերք ջան, եթե ձեր համար մեկա ձեր չեմպիոնությունը, հարց չկա։ Ես գնացի։ Չէ, սպասի։ Ինչ կա։ Ոչ մի լավ բան էլ չկա։ Գորը իր անցած տարվա խաղերին է սկսե։ Ինչ խարդախություն ասես, որ չի ուզում անի։ Մի տեսակ չեմ հավատում։ Ես փաստերով կխոսամ։ Քիմիայի մրցույթի ժամանակ իր տեղը ես մասնակցեցի։ Տեսակ ինչ եղավ։ Ուզում ես ասես այդ պայթյունը գորներ սարքել։ Դե չգիտեմ ախպերս, բայց ուրիշ շում էր պետք, եթե ոչ գորին։ Ընկեր Ռաչը գլխի էր ընկեր ու չթողեց, որ ինքը բոքսի մրցույթի մասնակցի։ Դրա համար էլ ես մասնակցեցի, բայց գորը չհամաձայնվեց։ Ու գլխի սարքեց։ Մրցույթից հետո ձեռնոցես քանդեցինք, մեջը տենակ երկաթա դրած։ Ես ասում խի այդքան շուտ հոգնում։ Տղեկ տեսակ։ Ես ես տենց էլ գիտեի։ Ես ասում եի, չէ՞ որ այս փլեխը չէր կարող տենց ուժեղ խփեր։ Էս է ձեր շնորհակալությունը։ Ես ձեր մասին եմ մտածում, եկել եմ ձեզ օգնեմ, իսկ դուք ինձ վիրավորում եք։ Ես գնացի։ Տղեկ, փաստորեն ամեն մի ջոկատում մի հատ փառամոլ կա։ Այսինքն։ Հե, չէ, Ջերիկ ջան, քո չէր ախպերս։ Չէ դուք լրիվ գժվել եք։ Հիմա էլ մտածում եք ես փառամոլ եմ։ Նարեկ, դու ոնց որ թինեյջերի երես լինես։ Այսինքն անկապ դուրս ես տալիս։ Հազիվ էինք համոզել, որ ինքը իր պրոբլեմների մասին պատմեր, իսկ դու բռնեցիր ու փչացրեցիր։ Ու մեկ էլ գիտեք ինչ կա։ Եթե մարդը ուզում է չեմպիոն դառնա, այդ չի նշանակում, որ ինքը փառամոլ է։ Ես ձեզ կապացուցեմ, որ ես առանց ձեզ էլ կդառնամ չեմպիոն։ Հիմա ինչ կասես, Աբգար ջան։ Դե, այս ուղղակի էմոցիոնալ պորտկում էր։ Բայց դե արդարությունը մնում է արդարություն։ Ու մենք վաղ Երիկին կստիպենք հասկանալ, որ առանց մեզ չեմպիոն դառնալը այդքան էլ հեշտ չի։ Դեպի ճամբար։ Սերինե, դու ինձ գաղտնիքներ չունես։ Չէ, ինչ գաղտնիք։ Դե որ անցած տարի խաբել ասել էի, որ պապատ ավտոբուսի վարորդը։ Աննա Մարիա, դու իմ ընկերուհին ես։ Ես քեզ ես թաքցնելու բան չունեմ։ Իսկ դու ավելի շատ մամայիդ ես դման, թե պապայիդ։ Դե ավելի շատ մամային։ Իսկ իսկ թվում ամաչ մամայիդ ես դման, ոչ է պապայիդ։ Հա, աղջիկներ ջան, ոնց եք։ Սերինե ջան, դաբավկա կուզես աղջիկս։ Չէ, շնորհակալություն։ Գեր շատ ես նիհարել, գեր որ տեսքի գաս։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ աղջիկս։ Կներեք, ուղղակի չնկատեցի։ Ինչպես չնկատեցիք, ես չեմ հասկանում, այս ճամբարում ինձ ոչ ոք չի նկատում։ Ես այդքան փոքր եմ, որ չեք նկատում։ Չեք նկատում, կարող եք ակնոց կրել։ Օրինակ դու ինձ նկատում ես։ Ապրես։ Հիստերիկա։ Բարև հրաչ ջան։ Բարև։ Ընկեր Ալյոնա, կարող եմ իմանալ 3 հանդիպման ժամանակ հրաչ հետ ինչ եք խոսել։
Դե ես ասացի, որ նա պիտի քեզ հետ ավելի ռոմանտիկ լինի։ Իսկ կարող է կոտրել եք հրաչի սիրտը, որովհետև ինքը ինձ այսօր շատ իմիջայլոց պատասխանեց։ Ավելին ասեմ, առավոտյան կիսատ բարևեց։ Իսկ գուցե համարձակությունը չի ներել։ Ինչ կարծիքի եք։ Ճիշտ հակառակը։ Ես ասել եմ, որ շատ ուրախ կլինեմ, եթե ձեր հարաբերությունները ստացվեն։ Ասում եմ, իսկ գուցե համարձակությունը չի ներել։ Ինչ կարծիքի ես Տաթև։ Ընկեր Ալյոնա, ես կարծում եմ պետք է պարզել հրաչի պահվածքի պատճառը։ Բա ինչի՞ց չեք պատասխանում։ Լավ, ես կպարզեմ։ Չեմ հասկանում, այդքան փոքր եմ, ինչի հարցից չեք պատասխանում։ Յա, հանգիստ նստած էի, կոմար ինչ եղավ։ Ես հանգիստ նստած չէի, Տաթև, ես անհանգիստ նստած էի ու հարց էի քեզ տալիս ու դու չպատասխանեցիր։ Դեպի ճամբար։ Հրաչ ջան, ուզում եմ հասկանալ ինչի է Տաթևին կիսատ բրատ բարևում։ Վասնզի իմացա, որ Տաթևի կյանքում մարդ կա։ Ես էլ այդ տղեն չեմ էլի, որ խալխի ապագա կնգան սիրա հետ եմ։ Լուրջ։ Ես չգիտեի, որ Տաթևը ընկեր ունի, բայց եթե տենց է, ես քեզ հարգեցի որպես տղամարդ։ Ապրես։ Ադիոս։ Բարի օր, ապեր ջան։ Բարև ընկեր Կարո։ Հետդ խոսալու կա։ Էլի։ Արի ելնենք վերևի գերեզմանոց։ Ընկեր Կարո, վերևում գերեզմանոց չկա։ Որի չկա կսարքենք մեր ձեռը, չի։ Գրառաջ։ Ախ, հրաչ։ Ով, ես։ Ուզում եմ հասկանում եք որ մի հիմարն ասել, որ ես ընկեր ունեմ։ Չգիտեմ։ Մենակ գիտեմ, որ հրաչի չի պատրաստվում սիրա հետ էլ ամուսնանալ պատրաստվող աղջկա։ Ես հասկացա։ Այդ հիմար հայկն է եկել ճամբար հրաչին տեսել։ Ինչ հիմար հայկ։ Ինչ ջոկատի Լեոյի քերին։ Լավ, հայկ տղա։ Լավ։ Դե դու տես։ Ալո։ Հայկ ջան, կներես էլի դու կարող ա բժնի մոտակա 10 րոպեից հասնում ես։ Շատ լավ։ Ուրեմն կհանդիպենք ճամբարի մուտքի մոտ։ Ընկեր Ալյոնա, կարող ա էլեկտրաշոկ ունենաք։ Պայուսակիս մեջ է։ Որ խնդրեմ կես ժամով կտակ ուղղակի իմի մարդկոցը նստելա։ Գնանք նա։ Արա ես քեզ չասեցի աղջիկ այդ գործ չունես։ Ասեցին մենք էլ լսեցինք, բայց որ բարևում է ինչ անենք, ախպեր բարևը չառնենք, ո մենք անշնորհք չենք։ Առ, բայց մի քիչ կարճ։ Ձեր վերջի բարևն էս նորմալ էլ ոնց որ ձգձգվում էր, հա։ Չնայած որ աշկերի տարանքը մեծ մեջ դու գլազ ուտես, իսկ թվում է ուղեղի տաբրոտը կսկսի նորմալ աշխատել։ Դոլը փորձվի է այդ տղա իսկականից տեղը։ Արա Սիմեոն դու ինչ ես անում ստե։ Ասի հելնեմ սարը եղինչ հավաքեմ, մեկ էլ տես այս եղինջը իմ ջոգելով ուզում է քեզ կծի։ Դեմը առա։ Էս ինչ թեմա է։ Արա հեչ աղջկա բազարա։ Ասում անգեր ուս այդ գործ չունես։ Որը սարև թե ես իր անգերուն մատով կպել եմ։ Այ ախպեր։ Էս Ալյոնայի հետ գործ չունես։ Ես եմ այն օրը իմ աշկով տեսել, թե ինչպես էր Ալյոնան Կարոին շոյեմ։ Արա սերանգերուին հմի Ալյոնանա թե Տաթևը։ Ինչ Տաթև, Ալյոնան։ Լավ։ Հիմա պարզ է ամեն ինչ։ Հələ մի հատ քո այն ձևերով ստու գիտես սրա մեջ կյանքի նշուր մնացել է թե դատվում ենք։ Օրգանիզմի քարտուղարույն ասում է, որ հոգին տեղում է։ Լավ, ես հելնեմ սարը սինց քաղելու, եթե ինչ-որ բան լինի զանգի։ Դե թո սես դերած մնա ինք իրա խոդով կզարտնի կգա։ Լավ էլի ցմփորիկ փակվել է սենյակում, որ ինչ անես։ Ես ինչ արել եմ այսքան ժամանակ, արել եմ մենակ նրա համար, որ դու ստրեսի չենթարկվես, երեխուն վնաս չլինի։ Կորյուն, լավ էլի։ Քո ստելու պատճառով ես ավելի մեծ ստրեսի եմ ենթարկվում։ Այնպես որ թող ես իմ բալկոնից կհետևեմ ճամբարի անցուդարձին։ Ես այդպես ավելի հանգիստ կլինեմ։ Բարև ձեզ ընկեր Թումանյան, ո՞նց եք։ Բա փոքրիկ ընկեր Թումանյանը երբ է լույս աշխարհ գալեմ։ Եթե որոշ մարդիկ չխոչընդոտեն, երեխան ժամանակին կծնվի։ Կարո՞։ Չհասկացա ինչ ես անում։ Ընկեր Թումանյան, քանի որ վաղը ճամբարում միջոցառում կա, ու ես պետք է վարված ջահով մտնեմ ներս եւ պտտվեմ պոպտիկների շուրջը։ Իսկ ով է այդ հիմարությունը մտածել։
Դե գիտեք Ինգեր Թումանյան, ես սպորտի գծով եմ։ Այս միջոցառումները մտածում եմ բաներ, այլոն եմ։ Ես արգելում եմ վառված ջահերով մուտք, թե չէ ճամբարը նորից կհրդեհվի։ Թող ասում եմ, թող ես սրա գլուխը երկու մասի պետք է կեսեմ։ Ինչ է, ասա։ Էլի չի խփում, հա։ Մի հատ էլ դիակը թողում է ընդեղ ու իջնում է։ Հələ որ ես չեմ դու ես Կորյուն ջան, այդ պահին մի հատ կնգանից բաժանված արջ, կար այդ լեշը տնան ու բիլիգալի գիտ, այս լիք, ֆանտաստիկ, կոշպան, հələ կարն անդեմ այդ արջերի թուլլեքինով էր պահելու։ Կարո ես չեմ քո գլխին պետով խփել։ Այդ են դեբիլ Սիմոնն է, նենց որ սաղ քո հարց ու պատասխանները լոկ իրա հետ։ Ամել ես չգիտեի որ քո ընկերուհին Ալյոնան է, ես գիտեի դու Տաթևի մասին ես խոսում։ Լավ։ Գնա Ղուրբանեղի Թումանյանի փորի պարունակությանը, որ ես քեզ տեղ մատաղ չեմ անում, եղավ։ Վաղն էլ գործ չպլանավորեք։ Ճամբարում արարողություն կա։ Ինչ արարողություն։ Սքո։ Վաղ է ձեր Սիմոն Սիսակիչի սքո արարողությունն է։ Գգակ։ Ամեն դեպքում կոլեգա է։ Տաթև ջան, ես եկար։ Ու վաղուց ես բժնիում, Հայկ։ Ճիշտ ասած ես պատահական ստացվեց, որոշել էի հանգստանալ, այստեղ մի հատ լավ տուն գտա ու հիմա ապրում եմ, ինձ լավ է։ Դու լավ ես։ Ընտիր։ Դե վերցրու այս ծաղիկները քեզ համար եմ։ Ուզում եմ հասկանալ։ Ինչի ես Հրաչին ասել, որ ես ու դու ընկերություն ենք անում, ավելին, պատրաստվում ենք ամուսնանալ։ Հրաչ ով է։ Հա, մոռացել ես։ Հիշեցնեմ։ Գրանահիտ ժամանակիսում։ Շնորհակալություն Էրիկ ջան պաղպաղակով կիսվելու համար։ Բայց ոչ միայն պաղպաղակով եմ ուզում կիսվել։ Իրականում ընկերանայիտ, ես շատ եմ ուզում, որ մեր ջոկատը հաղթի ու չեմպիոն դառնա։ Էրիկ ջան, ես էլ եմ ուզում։ Բայց ես ռեալիստ եմ ու կարողանում եմ ուժերը ճիշտ գնահատել։ Մենք շանսեր չունենք հաղթելու։ Ունենք ընկերանայիտ, ունենք։ Եթե մենք ունենանք լավ ջոկատավար, ուժեղ, մենք ամեն ինչ կարանք անենք։ Ես ես մի քանի ցուսում կտամ, դուք մեր երեխաներին ասեք, իրանք հաստատ ձեզ կլսեն։ Էրիկ ջան, ինձ կլսեն։ Ինձ ոչ ոք չի լսում։ Ինձ չեն էլ նկատում։ Ես անտեսված եմ բոլորի կողմից, գիտես։ Ես այսքան մենակ ու թույլ երբեք ինձ չի զգացել։ Իրականում, երբ դիմում ես մարդուն, որպեսզի քեզ օգնի, միշտ պետք է հիշես։ Գուցե նա էլ ունի օգնության կարիք։ Ես հասկացա, որ եթե օգնեմ ընկերանայիտին դառնալ լավ առաջնորդ, որի խոսքի հետ հաշվի կնստեն բոլորը, ես կօգնեմ նաև ինձ։ Առջևում կարևոր մրցույթներ են, իսկ ժամանակը սուղ։ Ես պետք է ամեն ինչ անեմ, որպեսզի ընկերանայիտի օգնությամբ մենք դառնանք չեմպիոններ։ Ու վերջապես ես կկարողանամ մեկնել Դուբայ, ծնողներիս մոտ։ Baby jump